Հուսիկ Վարդապետ Մովսիսյան Միաբան Մայր Աթորո Սրբո Էջմիածնի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցվո Պատմություն Շրջան 4-րդ Գլուխ Առաջին Սսո Վերջին Կաթողիկոսները եւ Հայրապետական Աթորի Փոխադրությունը ի Սուրբ Էջմիածին Կիրակոս Վիրապեցու Ընտրությունը Կաթողիկոսությունը ու հրաժարվելը Գրիգոր Ջալալբեկյանի կաթողիկոսանալը եւ սսեցված ջանքը նորից սսո կաթողիկոսությունը ընդհանրական դարձնել Գրիգոր Ջալալբեկյանի ջանքը Սուրբ Էջմիածնի հարստության եւ նորոգության համար Պորսո հայոց պատրիարքության սկզբնավորությունը Արիստակեսի աթորակալ դառնալը եւ Գրիգոր Ջալալբեկյանի վրա բռնանալը Ոմն Սարգիս կաթողիկոսության թեկնածությունը եւ Սուրբ Լուսավորչի աճը Դավրեշ տանելը Աղթամարա Զաքարիա կաթողիկոսի Սուրբ Լուսավորչի աճը առած Սուրբ Էջմիածին գնալը Ղարա Ղոյունլու եւ Աղ Ղոյունլու ցեղապետությունները Զաքարիա կաթողիկոսի Սուրբ Էջմիածնից Աղթամար գնալը Սուրբ Լուսավորչի աճով Արիստակեսի կաթողիկոսանալը եւ մահը Սարգիս II եւ Սուրբ Լուսավորչի աճի փոխադրությունն ի Սուրբ Էջմիածին Արիստակես III Թադեոս առաջին Եղիշե II Զաքարիա III Սարգիս III Գրիգոր 11-րդ Ստեփանոս 5-րդ եւ նրա Եվրոպա գնալը Միքայել Սեբաստացի եւ հայկական տպագրության գյուտը Միքայելի գործերը եւ մահը Գրիգոր 12-րդ Ստեփանոս 6-րդ Թադեոս 2-րդ Արաքել Վաղարշապատցի եւ Դավիթ 5-րդ Արշակունյաց հարստության անկումից հետո Արատյան նահանգը եւ Վաղարշապատ ուր էին Արքունիկը եւ Հայրապետարանը վերջին աստիճանի թշվառության մեջ ընկան Պարսից եւ Հունանց նենգության ու ավերածության երեսից Հայրապետական Աթորը Մարսպանաց օրով փոխադրվեց Դվին, Բագրատունյաց օրով Դվինից փոխադրվեց սկզբում Արգինա, Շիրակավան եւ վերջապես հաստատվեց Անիում։ Բագրատունյաց անկումից հետո Հայրապետական Աթորը աստանդական մնաց ծովք եւ հռոմկլա դղյակներում։ Իսկ երբ զորացան Ռուբինյանք, հաստատվեց Սիս մայրաքաղաքում։ Ռուբինյան հարստության անկումից հետո, երբ երկիրը կոխան էր մնացել եւ ժողովուրդը ի հոգիս ապաստան գաղթում էր այլ եւ այլ տեղեր, Սիս փոխադրված Հայրապետական Աթորը կորցրեց իր բարեզարդությունը եւ նշավակ մնաց մի քանի օտարամոլ փառասեր և ագահ հոգևորականների ձեռքին, որոնք այդ աթորը գրավելու համար ժողովրդի անդորությունը և նրանից աստծո տաճարի անունով ստացված նվերները զոհում էին իշխող մեծամեծների կամքին։ Այսպես, Սսո Կոստանդին 5-րդ վերջին կաթողիկոսին առանց ազգի հավանության 1435 թվականին հաջորդեց Հովսեփ 3-րդ, որի անունը միջև անգամ կաթողիկոսած ցանկի մեջ չմտավ եւ Հովսեփի կարճ ժամանակյա կաթողիկոսության օրով եղած դեպքերը հիշվում էին ի հայրապետության լուսավորչի կամ ի հայրապետության մեծի աթորույն սսո որովհետեւ Հովսեփ նախ որ ապօրինաբար էր գրավել հայրապետական աթորը եւ երկրորդ որ հայրապետարանի նվիրական սրբությունն եղող Սուրբ Լուսավորչի աճը սսից անհայտացած էր եւ հուսկ ուրեմն հայտնվեց Սուրբ Էջմիածնում Հովսեփին դարձյալ առանց արևելյան հայոց հայաստանցվոց հաճության եւ հավանության 1439 թվականին հաջորդեց Գրիգոր 9-րդ Մուսաբեկյանց որ յուր կաթողիկոսության հենց առաջին օրը
առանց օրինական կարգի 5 եպիսկոպոսներ ձեռնադրեց։ Կիլիկիայի եպիսկոպոսները, տեսնելով այս զեղծումները և հայրապետական աթոռի միջև անօրինակ անկարգության հասնելը, հայտնեցին արևելյան հայոց եպիսկոպոսներին և որոշեցին հայրապետական աթոռը Սուրբ Էջմիածին փոխադրելով, նույնինքն Գրիգոր Մուսաբեկյանցին հրավիրել Սուրբ Էջմիածին, իսկ եթե նա չի կամենալ, նոր կաթողիկոս կընտրել։ Եվ Գրիգոր 9-րդ Մուսաբեկյանց հանձն չարավ հայրապետական աթոռով փոխադրվել Սուրբ Էջմիածին, 1441 թվականին վաղարշապատում 700-ից ավել հոգևորականների և աշխարհականների մասնակցությամբ ժողով կազմվեց հաճությամբ Աղբակի Սուրբ Թադեոս Առաքելույն, Սյունյաց Տաթևի, Գուգարած Հաղպատի և Բժնո արքեպիսկոպոսների, ընտրվեց կաթողիկոս Քաջբերունյաց գավառի Խարաբաստ գյուղացի Խոր Վիրապի վանական Վիրապեցի կոչեցյալ Կիրակոս, որ նույն օրը եպիսկոպոս և կաթողիկոս օծվեց։ Այս ընտրությանը հավանություն տվին և նրանք, որոնք զանազան պատճառներով չէին կարողացել անձամբ մասնակցել ժողովին։ Աղթամարաս Դավիթ կաթողիկոսը ևս յուր եպիսկոպոսներով հավանություն և հպատակություն խոստում տվեց։ Կիրակոս Վիրապեցի կաթողիկոսանալուց հետո յուր խաղաղասեր բնավորությամբ հետամուտ եղավ սեր և միաբանություն հաստատել բոլոր ազգի մեջ։ Խաղաղության և սիրո կոնդակ գրելով բոլոր վիճակավորներին, ընդ որես և Սսո ու Աղթամարա կաթողիկոսաց, ներում շնորհեց Սսի կաթողիկոսներից բանադրվածներին և գործակցությամբ մեծոփեցի Թոմա վարդապետի, սկսեց զբաղվել Սուրբ Էջմիածնի և Սուրբ Հռիփսիմեի վանքերի վերանորոգությամբ։ Սուրբ Էջմիածնի հայրապետանոցը կարգավորեց և աշխատեց ազգի միջից զանազան զեղծումները վերացնել։ Մինչ Կիրակոս այս գործերով էր զբաղված, ոմն Մարկոս եպիսկոպոս վերադառնալով Վրաստանից, յուր ըմբոստությանը կամակից գտնելով մի քանի խրովարար հոգևորականներ, սկսեց կաթողիկոսին հակառակել, ապօրինի համարելով նրա ընտրությունը, առարկելով, թե նա առաջ Աղթամարա բանադրյալ կաթողիկոսի կուսակից էր, և թե պետք էր, որ նա եպիսկոպոսությունը կաթողիկոսից ստանար և ապա կաթողիկոս ձեռնադրվեր։ Մարկոս և յուր կուսակիցները, որքեն Հովհանավանքի Գաբրիել, Երևանա համազազբ, Հավուց Թարի Զաքարիա, Մարկվա Ջալալբեկյան, Գրիգոր եպիսկոպոսները և այլ հոգևորականներ, մոտ 30 անձինք, պատրաստվեցին գահընկեց անել Կիրակոսին, անվանելով նրան կախարդ և հերձվածող։ Կիրակոս թաք կացավ, բայց և շուտով գտնվեց։ Մարկոս եպիսկոպոս և յուր համախոհները, Կիրակոսին տանելով Երևանա իշխողի մոտ, համարձակվեցին ասել, որ Կիրակոսն մկրտված անգամ չէ, և թե, եթե հարկ կա, նրան կաթողիկոս լինել, պահանջում էին, որ մկրտվի ու նորից ձեռնադրվի։ Երևանա իշխողը, տեսնելով Կիրակոսի հակառակորդների հայտնի անարդարությունը, մեղապարտ և զրպարտիչ համարեց նրանց, բայց վերջը կաշարվելով Կիրակոսին գահընկեց արեց և թույլ տվեց նոր կաթողիկոս ընտրել։ Այսպես Կիրակոս երկամյա կաթողիկոսությունից հետո հրաժարվեց կաթողիկոսությունից և սկսեց առանձնական կյանք վարել, իսկ նրա տեղը առանց ազգի հաճության 1443 թվականին կաթողիկոս կարգվեց Մակվեցի Ջալալբեկյան Գրիգոր եպիսկոպոսը, Գրիգոր 10-րդ անվամբ։ Այս խռովությունները տեսնելով, աղթամարցիկ հետ կացան հպատակության համար տված խոստումից, պատճառելով, թե երբ մի քանի Էջմիածնից
համարձակվում են ամբողջ ազգից ընտրված կաթողիկոսին գահնկեց անել, ուրեմն իրենք էլ պարտավորական հարկ չեն համարում առանց ազգային հաճության էջ միացենցված միայն մի քանիսի կամքով օծված կաթողիկոսին հպատակել և ընդհանրական հայրապետ ճանաչել։ Եվ մինչ հույս կարթե սսեցիկ եւս պետք է ընդունեին Սուրբ Էջմիածնի կաթողիկոսի ընդհանրականությունը, մակվեցի Գրիգոր 10-րդի կաթողիկոսանալով, այլ հույսը եւս իդերև ելավ, որովհետեւ Գրիգոր 9-րդ Մուսաբեկյանցին Սիս քաղաքում հաջորդեց 1447 թվականին Կիլիկիայի իշխանի հաճությամբ Ռոման կարապետ եպիսկոպոս և 1449 թվականին Սարաձորցի Ստեփանոս եպիսկոպոսը, որ շատ աշխատեց Սուրբ Էջմիածնի կաթողիկոսությունը խափանել և դարձյալ Սսի կաթողիկոսությունը ընդհանրական դարձնել։ Մինչ Սսի միմյանց հաջորդող կաթողիկոսները աշխատում էին Սուրբ Էջմիածնի ընդհանրական դարձած կաթողիկոսությունը խափանել առանց իրենց աթոռները և կաթողիկոսական գործերը կարգավորելով, Գրիգոր 10-րդ Ջալալբեկյան մակվեցի սկսեց շարունակել Կիրակոս Վիրապեցու սկսած թե բարեկարգության և թե շինության վերաբերյալ գործերը։ Ազգի արատաձեռն նվիրաբերության Սուրբ Էջմիածինը նորոգեց ու հարստացրեց զանազան կալվածքներ ձեռք բերելով։ Գրիգոր 10-րդի օրով 1453 թվականին մայիսի 29-ին տաճկած Մեհեմետ Էֆթի սուլթանը առավ հունաց պոլիս մայրաքաղաքը և կոչեց Իստամբուլ, այնտեղ փոխադրելով մի քանի տուն հայերի հետ Բուրսայի յուլ վաղածանոտ Հովակիմ եպիսկոպոսին, որին 1461 թվականին Պատրիկ Տիտխոսով Անատոլիայի և Հունաստանի հայոց գլուխ կարգեց, որով և 1461 թվականին սկսվեց Պոլսո հայոց պատրիարքությունը։ Պոլսո նվաճմամբ մահմեդականությունը բոլորովին տեր դարձավ արևելյաց և սկսեց բռնանալ քրիստոնյա ազգաց վրա։ Մատվեցի Գրիգոր 10-րդ նեղվելով այլազգյաց խիստ հարկապահանջությունից 1455 թվականին աթոռակալ և Սուրբ Էջմիածնի եպիսկոպոս նշանակեց Ռոման Արիստակես վարդապետի։ Արիստակես աթոռակալը, ուր ուրեմն բոլորովին բռնանալով Գրիգոր 10-րդի վրա, 1460 թվականին գրավեց հայրապետական իշխանությունը։ Մահմեդականության երկու ցեղեր, որոնք են Աղալա Ղոյնուլու և Աղ Ղոյնուլու մշտնջենավոր ատելություն ունենալով իրար վրա, ասպատակում էին միմյանց երկրները ավերելով և քանդելով, իսկ այս միմյանց հակառակող ցեղերի վրիժխնդրության զոհ մեծագույն մասամբ հայերն էին լինում, որոնք երկու հակառակող ցեղերին ևս հպատակ լինելու դժբախտությունը ունեին։ Սև ոչխարի պատկերով դրոշակ գործածելու համար Ղարա Ղոյունլու կոչված ցեղապետության ենթարկվում էին ատրպատական, կորճեք, պարսկահայք, վասպուրական, Արարատ, Սյունիք և Արցախ հայաբնակ նահանգները։ Այս ցեղապետության իշխանապետը կրում էր Փաթիշահ Տիտղոսը, նստում էր Դավրեժում և յուր երկրները կառավարում էր յուր նշանակած ամիրաների ու բեկերի ձեռքով։ Սպիտակ ոչխարի պատկերով դրոշակ գործածելու համար Աղ Ղոյունլու կոչված ցեղապետության ենթարկվում էին Միջագետք և Հայոց Աղձնիկ ու Տուրուբերան հայաշատ նահանգները։ Կառավարիչ նշանակված էին Խլատ, Սասուն և այլ քաղաքներում։ Իշխանապետը կրում էր Սուլթան Տիտղոսը և նստում էր Բաղերշում։ Երբ Ղարա Ղոյունլու Ջահան շահը կամենում էր ասպատակել Աղ Ղոյունլուների երկրները,
Զաքարիա կաթողիկոս միշտորդ հանդիսանալով այս երկու հակարակոր ցեղերի մեջ խաղաղություն հաստատեց, որով երկիրը ազատվեց ավերածությունից, իսկ հայերը սրացության զոհ լինելուց։ Զաքարիա կաթողիկոսը Սուրբ Էջմիածին վերադառնալուց հետո, տեսնելով, որ Ջահան շահը երկիրը անտերունջ թողած բուն Պարսկաստանի վրա է արշավում, իսկ նրա Հասան Ալի որդին դրդված Մակվեցի Գրիգոր 10-րդից և նրա աթորակալ Արիստակեսից կամենում է ձերբակալել իրեն, 1462 թվականին առավ Սուրբ Լուսավորչի աչը և ծպտյալ գաղտախույս տվեց այցելելով Բագվան, Բայազետ և վերջապես Տեր Հուսկան որդու Սուրբ Ստեփանոսի արքելան կոչեցյալ վանքում հայտնեց իր ով լինելը, ցույց տվեց Սուրբ աչը և հետը Սուրբ Էջմիածնից տարած խաչվառը ու այլ զարդերը, շքեղ ընդունելություն գտնելով ամենայն տեղ մտավ Աղթամար կղզին և տեղվույն Սուրբ Խաչ եկեղեցում զետեղեց տարած սրբությունները։ Նույն 1462 թվականին վախճանվեց Մակվեցի Գրիգոր 10-րդ, աթորակալ Արիստակես կաթողիկոսացավ Արիստակես 2-րդ անվամբ և աթորակալ ու Սուրբ Էջմիածնի եպիսկոպոս կարգեց կաթողիկոսության թեկնածու Սուրբ Լուսավորչի աչը դավրեշ տանող Սարգիս վարդապետին։ Արիստակես 2-րդի նրա 4-ամյա հայրապետական իշխանությունից հետո 1466 թվականին հաջորդեց յուր աթորակալ Սարգիս 2-րդ անվամբ, որ իրեն աթորակալ և Սուրբ Էջմիածնի եպիսկոպոս նշանակեց Ոման Հովհանես վարդապետի։ Սուրբ Լուսավորչի աչը նորից Սուրբ Էջմիածին փոխադրելու համար Սարգիս 2-րդի հանձնարարությամբ Նախիջևանի Շահբունուց ձոր գավառի Օծոպա Սուրբ Աստվածածնի վանահայր Վրթանես եպիսկոպոս, որ մի ճարպիկ մարդ էր, ծպտյալ աղոթող կրոնավորի կերպարանքով մտավ Աղթամար և սկսեց ստորին ծառայություններ կատարել։ Վերջապես նա նշանակվեց լուսարար և Աղթամար մտնելու 7-րդ տարին դիպող ժամ գտնելով 1477 թվականին Սուրբ Լուսավորչի աչը գաղտուկ հանձնեց Աղթամար ուխտի գնացած ջուղայեցիներին, որոնց հետևեց և ինքն 2 օրից հետո։ Ջուղայուն Վրթանես եպիսկոպոս հայտնեց գործի եղելությունը։ Էջմիածնեցիք Սուրբ Լուսավորչի աչը ջուղայից փառավոր հանդեսով փոխադրեցին Սուրբ Էջմիածին, և ի տրիտուր այս աշխատության Սարգիս կաթողիկոս Վրթանես եպիսկոպոսին կարգեց աթորակալ և Սուրբ Էջմիածնի փակակալ։ Սարգիս կաթողիկոս 24 տարի կաթողիկոսական իշխանություն վարելուց հետո վախճանվեց 1490 թվականին։ Սարգսի օրով ՍՍ-ի կաթողիկոսն էր Հովհանես Թրկուրանցի, որ ծննդոց գրքի մեկնությունը գրեց։ Սարգսին 1490 թվականին մինչև 1541 թվականը առանց նշանավոր մի գործ կատարելու մեկը մյուսին հաջորդեցին աթորակալությունից կաթողիկոս դառնալով Արիստակես 3-րդ 8 տարի, Թադեոս առաջին 5 տարի, Եղիշե 2-րդ 12 տարի, Զաքարիա 3-րդ 5 տարի, Սարգիս 3-րդ 16 տարի, Գրիգոր 11-րդ 15 տարի և Ստեփանոս 5-րդ Սալմաստեցի, որ 1541 թվականին կաթողիկոսանալուց հետո 1547 թվականին Միքայել Սեբաստացուն յուր տեղը կաթողիկոսացնելով գնաց Եվրոպա և Ռուսաստանի վրայով վերադարձավ Սուրբ Էջմիածին, և 10 տարի կաթողիկոսական իշխանություն վարելուց հետո վախճանվեց։ Միքայել Սեբաստացին, որ 1547 թվականին Ստեփանոս 5-րդի Եվրոպայում ճանապարհորդած ժամանակ փոխանորդաբար վարում էր կաթողիկոսական իշխանությունը,
Ստեփանոսի մահից հետո 1551 թվականին աթորակալությամբ Ռոման Բարսեղ եպիսկոպոսի սկսեց վարել հայրապետական իշխանությունը։ Միքայել նեղվելով օտարազգի իշխողներից և հարստահարողներից 1562 թվականին առժամանակ մի հեռացավ յուր հայրենիքը Սեբաստիա, ուր ծանոթացավ Եվդոկիացի թոխացի Աբգար դպիրի հետ, որին հորդորեց հոգալ հայր տպավորության մասին։ Աբգար դպիր հանձնարարականներով հանուն Հռոմա Պիոս 4-րդ պապի, յուր որդու և Աղեքսանդր անվամբ մի հայ քահանայի հետ նույն 1562 թվականին գնաց Իտալիա և Վենետիկում, որ այդ ժամանակ հայ վաճառականների մի կենտրոն էր, 1565 թվականին առաջին անգամ տպագրությամբ հրատարակեց Սաղմոսը, և այս այն ժամանակ, երբ որ Եվրոպայում հռոմեական դեռ բոլորովին չէին հաշտվել տպագրական գյուտի հետ և դիվական հնարք էին համարում, մանավանդ արգելք էին դնում Սուրբ գրքի տարածման, հայ հայրապետը ի հերուտես առանց տեսնելու գյուտի արդյունավորությունը ջատագով է հանդիսանում նրան, իբրև Սուրբ գրքի տարածման սքանչելի գործիք, և պատճառ է դառնում նրա սկզբնավորությանը։ Աբգարը երկար ժամանակ չկարողացավ մնալ Վենետիկում։ 1567 թվականին Պոլսո Սուրբ Նիկողայոս եկեղեցու մոտ հաստատելով յուր տպարանը ընկերակցությամբ վիրապեցի Առաքել Վարդապետի, հրատարակեց Այբենարան տղայոց գիրքը։ Միքայել Սեբաստացի հաստատուն հրովարտակով առաջքեն առավ Աղթամարա և աղվանից կաթողիկոսների ոտնձգությանց, որոցից առաջինը կամենում էր գրավել Խոյա, Սալմաստա, Վանա, Տիգրանակերտի, Արճեշի, Խլաթի, Մշո և Բաղեշի վիճակները, իսկ երկրորդը Նախիջևանի, Գեղարքունիքի, Ղափանի, Աղստևա և Լոռու վիճակները։ Միքայել Սուրբ Էջմիածնին սեփականեց նաև Գանձակի, Բարդայի և Զակամների վիճակները։ Միքայել Սեբաստացուն, որ առաջին առիթն եղավ սկզբնավորության հայոց տպագրության և վախճանվեց 1569 թվականին, հաջորդեցին հետս հետե Գրիգոր 12-4 տարի, Ստեփանոս 6-րդ, Առնջեցի 2 տարի, Թադեոս 2-րդ 9 տարի և Առաքել Վաղարշապատցի, որ հակառակ յուր կամած կաթողիկոս ընտրվեց և երկամյա իշխանությունից հետո չկարողանալով տանել բռնավորների հարստահարությանց 1586 թվականին յուր տեղը Դավիթ 5-րդին կաթողիկոս օծեց և ինքը առանձնացավ։ Վերջ 4-րդ շրջանի առաջին գլխին